ես վստահում եմ քաղաքապետարանին ասած դրույթին, որ եթե ինչ-որ բան վնասել են, լույսերը հավաքելուց հետո իրենք դա կվերականգնեն։ Սա է իմ գնահատականը իրավիճակին։ Եկեք սպասենք, թող նոր տարին բարով գա, թող խաղաղությունների նոր տարին, երբ որ այս տոնա հանդեսները լուսավորության հետ կապված եւ այլն կավարտվի, կհավաքեն, հետո բոլորս միասին կնայենք։